մեջ, ուժի մեջ կմտնի, այսինքն ուժի մեջ մտած։ Եվ նոր կառուցվածքից ինչն է, այսինքն ինչն է մեզ համար կարևոր նորությունը, դա կենտրոնական ընտրական հանձնաժողովը ունենալու է ուսումնական կենտրոն։ Ինքը վարչության կարգավիճակով, բայց ինքը ասենք ընտրություններում ներգրաված սուբյեկտների ուսուցումը մեզ համար առաջնային։ Համասել, որ օրինակ ԶԼՄ ընտրությունների լուսաբանող ԶԼՄ ներկայացուցիչների համար մեր միջազգային առաջիկայում արդեն իրազեկումը, երբ որ արդեն այսպես ասենք առարկայական փուլ ունի, օրինակ 26 ընտրություններին ընդառաջ միջազգային գործընկերների հետ համագործակցության մենք ընտրությունների լուսաբանող ԶԼՄ ներկայացուցիչների համար որպես սուբյեկտ ընտրություններում ներգրաված մենք դասընթացներ ենք ունենալու, բոլորիդ հրավիրել ենք մեծ հաճույքով, դա աշխատանքային պայմաններում նաև խնդիրների լուսաբանման եւ այլ եւ այլ, այսինքն մենք շատ կունենանք աշխատանքային գործընթացներ։ Մենք մյուս բոլոր այնտեղ ընտրական հանձնաժողովի անդամներ, պոտենցիալ թեկնածուներ հանձնաժողովի անդամության, այդ թվում նույնիսկ մենք 23 թվականին կիրառեցինք այս ընտրությունների ընթացքում եւս դա փորձելու ենք կիրառել միջազգային գործընկերների հետ համագործակցությամբ, նույն վստահված անձերի ուսուցում։ Այսինքն մենք ընտրություններում ներգրաված բոլոր սուբյեկտների համար կազմակերպելու ենք ուսուցման դասընթացներ։ Ու մեզ համար սա կարևոր ինչի համար, որպեսզի մենք կատակով ենք դասում, որպեսզի բոլորին նույն օրենսգիրքը սովորած, բոլորը նույն օրենսգրքի շուրջ, այսպես ասենք, դասընթացներ անցնեն, որովհետև լինում են դեպքեր, երբ որ օրինակ մենք այդպես դեպք ունեցել էինք, ունեցանք 23 թվականին Երևանի ավագանու ընտրությունների ժամանակ, երբ որ կուսակցություններից մեկը, որը որ մեր հրավերը, այսինքն առաջարկը, որ մեր դասընթացավարները մոտենան իրենց նշած վայրը, ասենք կուսակցության շտաբը կլինի կամ դալիճ, որտեղ կցանկանային, մոտենան եւ դասընթաց իրականացնեն, չէր ցանկաց, այսինքն չէր ցանկացել, բայց ընտրությունների ժամանակ տեղամասերում խնդիր աղմուկ առաջ, երբ որ, այսպես ասենք, բնականաբար օպերատիվ արձագանք, եւ մենք ֆիքսեցինք ինչ, որ ուղղակի այն անձը, ով որ տվյալ կուսակցության վստահված անձերի համար դասընթաց էր իրականացրել, իր ձեռքի տակ եղած ընտրական օրենսգիրքը մի փոքր հին էր եղել, այսպես ասենք, այսինքն նոր կարգավորումները, այնտեղ նոր կարգավորումներ կային, որ ինքը դա չէր նկատել, որ այդպիսի բան էր, եւ սխալ, այսպես ասենք, սխալ հանձնարարություն ասեմ, թե այդպես սխալ կարգավորումներ էին տվել եւ ուղղակի հետո իրանք, այսպես ասած, արդեն առանձին զգուշացնելով կարգավորեցին, որ բոլորը այդ նույն սխալը չկրկնեն։ Բայց ասած ինչ մաս, որ ընդամենը կարար տվյալ, ասենք, միշտ մարդիկ կան, ասենք, օրինակ, ասենք 6 ամիս առաջ փոփոխություն եղած լինի կամ 1 տարի առաջ, եւ իրենք, ասենք, այդ այնտեղ, ասենք, կարող է բառ փոխված լինի, որ այդ բառը շատ կարևոր բան փոփոխի, բայց, ասենք, մարդը չնկատի։ Մենք նման մանրուքները ամենայն մանրակրկիտությամբ ենք նկատում եւ դրա համար մեր կողմից առաջարկով, որ եթե ցանկանում եք, մենք այդ դասընթացները իրականացնենք կամ ձեր դասընթացավարներին վերապատրաստենք, նաև նյութեր տրամադրենք, այսինքն նաև, այսինքն որպեսզի բոլորը նույն օրենսդրության շրջանակներում պատկերացնեն պրոցեսը, նույն օրենսդրության շրջանակներում իրենց գործառույթները իրականացնեն,